Կցանկանայի տեղեկացնել, որ երեկոյան միայն նրա փաստաբաններից մեկը, Գյուրջյանը, հազիվ կարողացել է մտնել նրա մոտ, քանզի ոչ մեկ չի թողում եւ ոչինչ չեն թողում։ Նրան խուզարկել են առանց փաստաթղթերի, առանց ոչինչի թողել են հորեղբորս մոտ եւ նա արձանագրում է, որ հորեղբորս վիճակը շատ վատացել է եւ օրորի վատանում է, քանզի ամսի 11-ից մինչեւ այսօր ոչինչ չի կերել, չի խմել, կերակրափողի ճաքը խորացել է եւ արդեն արյուն է փսխում։ Դա հոդերի խնդիր ունի, Գրիժան մի կողմից, բժիշկները չեն կարող ներարկել ցավազրկողներ, որովհետև ոչինչ չի կերել։ Դա իր բողոքն է, որ իրեն անհիմն տեղը պահում են, եւ այդ բողոքին նաեւ շատ Սասնացերերից մի քանի հոգի, Խանդոյանը միացել է նրան։ Այդպես ցանկանում են իրենց բողոքը արտահայտել այս կառավարությանը եւ բացի դա էլ արդեն ասում են օրենքը փոխելով, որ Տբեխտեևի հիվանդությամբ կարող են կալանավորել, բայց մինչ դա ասում էին, որ այդ օրենքով չեն կարող կալանավորել, որովհետեւ իրոք անհնար է, որ այդ հիվանդությամբ հոդացավերի սուր խնդիր ունեցող մարդը մնա անազատության մեջ, այն էլ իմա հացադուլով։